Ձեր քննարկմանն է ներկայացում հակակոռուպցիոն ռազմավարությունը և դրա իրականացման 2019-22 թվականների միջոցառումների ծրագիրը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Մինչև նախագծի բուն բովանդակության ներկայացումը նշեմ, որ բավական ներառական քննարկումներ է անցել նախագիծը, մասնավորապես ռազմավարությունը և դրանից բխող գործողությունների ծրագիրը քննարկվել է քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, մեր միջազգային գործընկերների հետ, գրեթե բոլոր միջազգային գործընկերների հետ ներառական քննարկումներ են եղել, քննարկումներ եղել են նաև մարզերում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ համատեղ, երկու անգամ նախագիծը քննարկվել է հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի նիստում և լրամշակվել է։ Հակակոռուպցիոն ռազմավարության հիմնական շեշտադրումն արված է կոռուպցիայի դեմ պայքարի ինստիտուցիոնալիզացման վրա։ Նախագծով նախատեսվում է ստեղծել հակակոռուպցիոն մարմնի տարանջատված մոդել՝ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի և հակակոռուպցիոն կոմիտեի տեսքով, ստեղծելով վերջիններիս համար համագործակցության հնարավորին գործուն և ճկուն կառուցակարգեր։ Ամբողջությամբ վերանայվում է իրավապահ համակարգը հետագայում այն առավել մասնագիտացված արժանիքահեն արդյունավետ դարձնելու միտումով։ Մասնավորապես նախատեսվում է, որ 21 թվականին ստեղծվելու է կոռուպցիոն հանցագործությունների բացահայտման և քննության իրավասությամբ միասնական մարմին հակակոռուպցիոն կոմիտե անվանմամբ։ Նախագծով նախատեսվում է, որ մի շարք քննչական վարչություններ, ինչպես քննարկվել է հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի վերջին նիստում, միավորվելու են և 21 թվականի դրությամբ ունենալու ենք 3 քննչական մարմին, քննչական կոմիտե, հատուկ քննչական ծառայություն, որը կքննի խոշտանգումներին վերաբերող գործերը և հակակոռուպցիոն կոմիտեի պաշտոնատար անձանց կողմից թույլ տրվող հնարավոր հանցագործության դեպքերը, իսկ հակակոռուպցիոն կոմիտեն կլինի մասնագիտացված հիմնական մարմինը, որը քննելու է կոռուպցիոն բնույթի հանցագործությունները, և սահմանել ենք նաև անցումային 3 տարվա շրջան, որի ընթացքում ազգային անվտանգության օպերատիվ հատվածը շարունակելու է զբաղվել կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտմամբ, իսկ հատուկ քննչական ծառայությունը կամ քննչական կոմիտեն առանձին դեպքերում կարող են քննել կոռուպցիոն բնույթի հանցագործությունները մինչև հակակոռուպցիոն կոմիտեի վերջնական կայացումը։ Նաև այստեղ ուզում եմ շեշտել, որ հաստիքների փոխանցման գործընթացը մասնավորապես հակակոռուպցիոն կոմիտեի մասով մեխանիկական բնույթ չի կրելու, հակակոռուպցիոն կոմիտեի աշխատակիցներին տրամադրվելու են նախ անցնելու են ստուգման գործընթաց բարեվարկության և այլ շրջանակներում, ինչպես նաև քննչական կոմիտեների աշխատակիցներին տրամադրվելու են սոցիալական լուրջ երաշխիքներ։ Հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգի կայացվածության ապահովման տեսանկյունից նախագծով նախատեսվում է ստեղծել նաև կոռուպցիոն գործերի քննության նկատմամբ հսկողությունը իրականացնող մասնագիտացված ստորաբաժանում գլխավոր դատախազության կազմում, միաժամանակ ապահովելով նաև դատախազների ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ուղղված մասնագիտացումը։ Ամբողջական պատկերի տեսանկյունից կարևորվում է նաև մասնագիտացված հակակոռուպցիոն դատարանի ստեղծումը։ Հակակոռուպցիոն ռազմավարության որպես հիմնական ուղղություններ նախատեսված են նաև կոռուպցիայի կանխարգելումը, կոռուպցիոն հանցագործությունների բացահայտումը, հակակոռուպցիոն կրթությունը և իրազեկումը։ Կցանկանայի այս առումով մի քանի կարևոր շեշտադրումներ կատարել նախագծով սահմանված առանցքային կառուցակարգերի վերաբերյալ։ Մասնավորապես նախատեսվում է ամբողջությամբ բարեփոխել հայտարարագրման համակարգը, այդ թվում հայտարարատուների և նրանց ընտանիքի կազմի շրջանակի հրապարակման ենթակա տվյալների ցանկի ընդլայնման, հայտարարագրի բովանդակության վերանայման, գույքի, եկամուտների, ծախսերի և շահերի հայտարարագրման միասնական համակարգի փաստացի ստեղծման և գործարկման միջոցով։ Հայտարարատուների շրջանակի և նրանց ընտանիքի կազմի անդամների շրջանակի ընդլայնումը պայմանավորված է հետագայում համընդհանուր հայտարարագրման անցնելու հրամայականով։ Հայտարարագրի բովանդակության վերանայման շրջանակներում իջեցվելու է հայտարարագրման ենթակա թանկարժեք գույքի, այն է 8 միլիոն ՀՀ դրամ արժեքային շեմը, սահմանվել է փաստացի օգտագործվող գույքի հայտարարագրման պահանջ, հստակեցվելու են փոխառությունների և եկամուտների տեսակները, ներդրվելու է որոշ տեսակի ծախսերի հայտարարագրման համակարգ։ Հայտարարագրերի վերլուծության գործընթացի արդյունավետության բարձրացման նպատակով առաջարկվում է ներդնել իրավիճակային հայտարարագրի ինստիտուտը։ Նախագծով նախատեսվում է վարչարության պարզեցման, հանրային կառավարման համակարգում բարևարկության ապահովման, կոռուպցիոն ռիսկերի նվազեցման ուղղված հստակ կառուցակարգեր։
Կոռուպցիոն հանցագործությունների բացահայտման տեսանկյունից առաջնահերթություններից է լինելու ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման ուղղված գործուն կառուցակարգերի սահմանումը և ներդրումը դրանց միջազգային չափանիշներին համապատասխանության ապահովումը։ Կոռուպցիոն հանցագործությունների ցանկի օրենքով սահմանումը, գործերի քննության մեթոդիկայի մշակումը և ընդունումը։ Եվ որպես վերոնշյալի տրամաբանական շարունակություն, չափազանց կարևորվում է հակակոռուպցիոն կրթության ներառումը կրթական համակարգում, ինչպես նաև իրականացված ծրագրերին քաղաքացիներին իրազեկ դարձնելու և նշյալի նպատակով համակարգված հակակոռուպցիոն իրազեկման ծրագրերի մշակումը և իրականացումը։ Նախագծով սահմանված են նաև ռազմավարության մոնիթորինգի համակարգը և ֆինանսական գնահատականը։ Ֆինանսական գնահատականը տրվել է մեր կողմից տրամադրված ելակետային տվյալների և որոշակի ենթադրությունների վրա հիմնված հաշվարկների միջոցով, փորձագետների միջազգային գործընկեր փորձագետների միջոցով, այս պահի դրությամբ ընդհանուր առմամբ ընդհանուր ֆինանսական գնահատականը 4 տարիների ամբողջական իրականացման համար 16 միլիարդ 528 միլիոնի շրջանակներում է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարցեր։ Խնդրեմ, պարոն Անանյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ։ Հակակոռուպցիոն ռազմավարության և միջոցառումների ծրագիրը հաստատելու մասին այս փաստաթղթի համապարփակ փաստաթղթի վերաբերյալ պետական եկամտների կոմիտեն իր տեսակետը հայտնել է հունիսի 21-ի գրությամբ և այդ ժամանակվա ռազմավարության մեջ նախատեսված չի եղել պետական եկամտների կոմիտեի քնչական վարչությունը քնչական կոմիտեի կազմ տեղափոխելու խնդիրը։ Դա ավելի ուշ քննարկումների ժամանակ է այդ գաղափարը հասունացել կամ քննարկման առարկա դարձել։ Մենք հնարավորություն չենք ունեցել համապարփակ ուսումնասիրել կամ ներկայացնել մեր հակապաստարկները և առիթից օգտվելով ես ուղղակի ուզում եմ մեր վերապահումները ներկայացնել և մեր առարկությունները, որովհետև պետական եկամուտների քնչական վարչությունը առանձնահատուկ է այնքանով, ինչքանով որ հարկային և մաքսային ծառայող հանդիսացող քննիչները ավելի համապարփակ գործունեություն իրականացնելու հնարավորություն ունեն, հարկային և այլ գաղտնիք պարունակող տեղեկատվության անմիջական հասանելիություն ունեն և ավելի սերտ համագործակցության արդյունքում շատ ավելի արդյունավետ են գործում և ըստ էության նաև ՊԵԿ-ի գործառույթները այնքանով ինչքանով որ այն խնդիրները, որոնք դրված են ՊԵԿ-ի առջև, նաև դրանց իրագործման իրենք ունեն իրենց անմիջական ու շատ կարևոր մասնակցությունը։ Պետական եկամուտների կոմիտեն լինելով իրավապահ մարմին ունի օպերատիվ գործողություններ և հետաքննություն իրականացնելու գործառույթներ և քնչական վարչություն ունենալու հանգամանքը, ըստ էության այդ ամբողջ նախաքննության շղթան շատ ավելի տրամաբանական է կառուցում և այսօր շատ կարևոր ուղակ է մեր առջև դրված խնդիրները հաղթահարելու համար։ Ես ցանկացա ուղակի առիթից օգտվել և մեր վերապահումներն ու անհամաձայնությունը հայտնել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Այս կառավարության որոշման նախագիծը վերաբերում է նաև ազգային անվտանգությանը և առաջարկում էինք նախագծի առաջին հավելվածի 73-րդ կետի 9-րդ ենթակետում ներառել նաև ազգային անվտանգության ծառայությունը։ Սա վերաբերում է, որ հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծմանը հաջորդող 3 տարիներին անցումային շրջանում կոռուպցիոն հանցագործություններով քննությունը բացառապես տրվում էր հատուկ քնչական ծառայության և քնչական կոմիտեին։ Ես կառաջարկել ներառել նաև ազգային անվտանգության ծառայությանը, որպեսզի կարողանանք սահուն կերպով ապահովել հակակոռուպցիոն կոմիտեի կողմից գործերի քննության արդյունավետությունը, մինչ վերջնական ձևավորումը։ Պարոն Բադասյան, ի՞նչ կարծիքի։ Մեծ արգով վարչապետ, վերջին քննարկման ընթացքում, եթե ես ճիշտ եմ հիշում, մենք քննարկում ենք այդ անցումային շրջանը և 21 թվականին 2 տարանջատված մոտեցում ունեինք օպերատիվ հատվածի և քնչական վարչությունների մասով և կարծես իմ տպավորությունը այն էր, որ վերջնական եզրահանգման եկանք, որ 21 թվականին կլինի 3 քնչական, որովհետև խնդիր չի, որ քնչական կոմիտեի քննիչները իրականացնեն նախաքննություն այդ գործերով,
սակայն օպերատիվ հատվածի մասով կատարեցինք բացառություն 3 տարվա ընթացքում գնահատենք, որքանով է կայանում հակակոռուպցիոն կոմիտեը։ 3 տարին երբանից ենք հաշվում։ 21 թվակ, այսինքն 22, 23, 24։ Ես իմ տպավորությամբ դա էր մեր քննարկման վերջնարդյունքը։ Այնուամենայնիվ ոնց որ պայմանավորվեցինք այդ օրվա քննարկման արդյունքում, որտեղ իմիջիայլոց պետեկամուտների կոմիտեի ներկայացուցիչներ էր ներկա։ Եվ էլի դա այդ քննարկումը նրա համար էր, որ վերջնականացնենք բոլոր մտահոգություններն ու մտավախությունները և գանք եզրակացությունների, որ և ոնց թե քննարկման արդյունքում եկանք չէ այդպիսի լուծումների։ Ես կարծում եմ, ինչ քննարկեցինք այն օրը որոշեցինք, այդ տրամաբանությամբ պետք է առաջնորդվել։ Հակառակ դեպքում, իհարկե, այս աշխարհում իդեալական լուծումներ, որոնցից բոլորը 100%-ով գոհ կլինեն, կարծում եմ չկան, բայց ես կարծում եմ, որ այն օրվա քննարկման ամենակարևոր արդյունքը, օրինակ, ինձ համար էլ կային հարցեր, և իհարկե այդ հարցերը ծագել են նաև գործընկերների հետ ունեցած շփումներից, բայց ես գոնե ինձ համար այդ օրը բոլոր հարցերի պատասխանները ստացա, որովհետև մենք ապագայի վերաբերյալ այնպիսի դիտարկումներ արեցինք կապված պրոֆեսիոնալության հետ, նույն ֆինանսական հանցագործությունների քննության պրոֆեսիոնալ մակարդակի հետ, և եկանք եզրակացության, որ այդտեղ լուծումները կան և լուծումները մենք կարող ենք տալ, ընդհուպ մենք եկանք այն եզրակայության, որ մեծ հաշվով մեր քնչական մարմինները պետք է ունենան իրենց օպերատիվ բլոկները, որպեսզի և ոստիկանությունը, և ազգային անվտանգության ծառայությունը կարողանան անվտանգության ավելի գլոբալ սպասարկում իրականացնեն և անվտանգության ավելի գլոբալ մարտահրավերներով զբաղվեն։ Այսինքն հիմա մեխանիզմը ինչպիսին է, որ իհարկե ոչ ամբողջությամբ, բայց այսօր մեր օպերատիվ մարմինների մի աշխատանքի մի մեծ մասը արվում է քնչական հանձնարարությունների շրջանակում, և դա կարծիք կար, որ շատ ավելի արդյունավետ է, և որ քնչական մարմինը և օպերատիվ բլոկը նույն կառույցի ներսում են, և այդ քննարկման արդյունքում եկանք, որ քնչական մարմինները իրենց գործերով օպերատիվ աշխատանք իրականացնելու համար իրենք կունենան իրենց օպերատիվ բլոկը, իսկ մեր ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը շատ ավելի գլոբալ մարտահրավերներով իսկապես երկրի խորը անվտանգության օրակարգով կզբաղվեն, սկսած հակահետախուզություն և այլն, և հաբեկչությամբ դեմ պայքար, և այդպես շարունակ։ Ու կարծես այդ օրվա քննարկման արդյունքում այդ եզրակայության եկանք։ Ես հասկանում եմ, որ ցանկացած փոփոխություն մեր մոտ վախերը առաջացնում, բայց եկեք առանց վախերի այդ փոփոխությունների ճանապարհով գնանք, որովհետև վերջո դա մեր առաքելությունն է։ Համեցեք, պարոն Բադաս։ Մեկ կարևոր դիտարկում էր, պարոն վարչապետ, քնչական և օպերատիվ հատվածների հա մեկ մարմնի կազմ գործելը միայն միտվածա արդյունավետության բարձրացմանը քրեական գործերի նախաքնությունը իրականացնելիս, և կարևոր է, որ նախկինում մեր ունեցած վատ պրակտիկայով, երբ որ տվյալ մարմնի ղեկավարներ կան խորոշում օպերատիվ աշխատանքի բնույթն ու ծավալը, ապա նաև քրեական դատավարության նոր օրենսգրքի ընդունման պարագայում էլ արդեն օպերատիվ աշխատակցի աշխատանքի ծավալն ու բովանդակությունը առավելապես որոշվելու է քննիչի կողմից, որպեսզի վատ պրակտիկայի սա կրկնողության հիմք չի, այլ հակառակը նոր և ճիշտ պրակտիկայի կիրառումն է։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ սա այնուամենայնիվ ռազմավարություն է, և սա դեռ հենց բուն կառուցակարգային փոփոխությունը չէ, ինչ նշանակում է, մենք իհարկե ոչ շատ մեծ, բայց որոշակի ճկունություն նաև կունենանք հնդացած կարգավորելու։ Պարոն Անանյան, խնդրեմ։ Պարոն վարչապետ, հաշվի առնելով, որ համեմատաբար վերջերս է այս դրույթը, եթե չեմ սխալվում, 72-րդ կետը դարձել քննարկման առարկա, ես կարծում եմ, որ պետական եկամուտների կոմիտեն հնարավորություն չի ունեցել ավելի համապարփակ տեսակետ ներկայացնելու, և ձեր առաջարկից կամ ձեր ասացի հիման վրա առաջարկում եմ, որ բնականաբար այս շրջանում մենք հնարավորություն ունենանք ավելի խորը վերլուծություն ներկայացնելու, որպեսզի հանկարծ որևէ ձևով չվտանգվի հարկային հսկողության շրջանակներում քնչական վարձություն չունենալու հանգամանքը։
Գիտեք, ինձ անկեղծ ասած, ես նախորդ անգամ էլ անդրադարձա, ինձ ամեն անգամ զարմացնում է, երբ որ հարցը գալիս է կառավարության նիստ հասնում եւ պարզվում է, որ ինչ որ ուղակ չի քննարկել։ Իմ մասնակցությամբ առնվազն 3-4 քննարկում ա եղել այս թեմայով։ Այդ ինչպես ա, որ ի վերջո այս փաստաթուղթը շրջանառվել ա, չէ՞, գաղտնի չի պահվել այս փաստաթուղթը։ Այսինքն ամեն անգամ գալ կառավարության նիստում ասել, որ վայ, մենք չենք քննարկել, այդ ճիշտ մոտեցում չի։ Այս տրամաբանությամբ մենք անդադ տեղում կդոփենք, որովհետև միշտ կասենք, վայ, մենք չենք քննարկել, եկեք մի ամիս հետո նոր լուծում տանք։ Այդ մի ամսվա ընթացքում կպարզվի, այդ մի ամսվա ընթացքում ձևավորված բովանդակությանը էլի մի օղակ չի ծանոթացել, եւս մի ամիս որպեսի ծանոթանա, եւ այսպես շարունակ։ Ես կարծում եմ, որ մենք պետքա գնանք բանը, սա քաղաքական հարց է եւ քաղաքական որոշումը կայացված է հնդածս, եւ մենք երբեք, երբ որ քաղաքական որոշում ենք կայացնում, միշտ էլ ասում ենք, երբ որ հաջորդ պահին կպարզվի, որ այ սրա արդյունքում մի հատ այնպիսի փաստարկ կա, որը մենք հաշվի չենք առել, եւ այդ փաստարկը մեր ամբողջ պատկերացումը փոխում է իրավիճակի մասին, մենք կարող ենք այդ հարցին վերադառնալ, դա մեր լիազորության շրջանակում է, բայց ես խնդրում եմ, որ մենք անընդհատ բան չանենք, հարցերը նույն կետից մեկ քայլ առաջ, երկու քայլ ետ ճանապարհով չգնանք, որովհետև ասում եմ, ես ինքս ինձ համար, ես հարկ եմ համարել անձամբ մի քանի անգամ այս թեմաներով քննարկում ունեցել եմ, մի քննարկում էլ ամենավերջում բոլոր մտավախություններն ու մտահոգությունները եւս մեկ անգամ լսելու համար ես եմ նախաձեռնել դա, պետեկամուտների կոմիտեի ներկայացուցիչը նստած ա եղել, ես այս ոչ մի բան չեմ լսել, հետեւաբար ամեն ինչ ունի իր ժամկետը, չի կարելի հարցերի քննարկումը անվերջ ցկել, սա մանավանդ որ Հայաստանում մենք այտենց պրակտիկա ոնց որ թե սիրում ենք տենց բան, էլի քննարկենք, էլի եկեք չքննա, այսինքն ընդունենք, սա քննարկումների իրականում սա քննարկման ավարտ չի, սա քննարկման մեկնարկ է, որտեվ սրանից հետո լինելու է օրենքի նախագիծ, սրանից հետո լինելու է կառավարության որոշում եւ այլն, եւ այդպես շարունակ։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, իրականում այս փաստաթուղթը շատ կարևոր նշանակություն ունի եւ համոզված եմ, որ նպատակների իրականացումը մեր կառավարման համակարգը նոր մակարդակի վրա է հասնելու եւ ես առումով մեծ աշխատանքներ ունենք կատարելու։ Ես կուզենայի պարոն Բադասյանից հարցնել, քանի որ հակակոռուպցիոն գործողությունները տարբեր ուղություններ ունեն եւ այստեղ նաեւ խոսում է բարեվարկության մասին, մի քիչ շեշտ կատարենք, թե ինչպեսին ենք տեսնում բարեվարկությունը պետական կառավարման համակարգում, որտեղ դա էլ հակակոռուպցիոն գործողությունների մաս է կազմում եւ կարեւոր նշանակություն ունի, որ այս ուղությամբ կարեւոր եւ ճիշտ քայլեր կատարենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան հարցի համար։ Բարեվարկության մասով առիթ կունենանք քննարկելու նաև դատական եւ իրավական ռազմավարության եւ դրանից բխող գործողությունների ծրագրի շրջանակները, որտեղ ավելի լայն է շրջանակը եւ ավելի հստակ են կարգառունները։ Նշեմ, որ բարեվարկության կանոնների ներդրումը, փոփոխումը, դրանց նկատմամբ մոնիթորինգի իրականացումը պատասխանատու արմինների շրջանակի սահմանումը վերաբերվելու է պետական համակարգի բոլոր օղակներին, բայց առաջին հերթին կենտրոնանալու է իրավապահ համակարգի վրա։ Ընդհանուր առմամբ, ընդհանուր գծերով սա կարող եմ ասել այս պահին, ավելի մանրամասն կքննարկենք դատական եւ իրավական բարեփոխումների շրջանակում։ Բայց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ըստ էության լինելու այն մարմինը, որը այդ հարցերով զբաղվելու է, ճիշտ է, այս ճիշտ եմ հիշում, չէ՞։ Մեծամասամբ այո, պարոն վարչապետ, բայց մի քանի դրվակ կա, որ պետք է համոզված լինենք, որ հենց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պետք է պատասխանատու լինի, օրինակ հա պատգամավորների մասով, իսկ դատավորների մասով այնուամենայնիվ բարձրագույն դատական խորհրդի շրջանակում ենք։ Դատավորների մասով արդեն ունենք կոնկրետ նախագիծ, որը վերաբերում է գույքային դրության հիմքով դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու լիազորության ավելացմանը, դա վերապահված է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, նախագիծը ուղարկված է Վենետիկի հանձնաժողով, արդեն ունենք նախնական կարծիք, որը վերջնականապես կհաստատվի հոկտեմբերի 11-ից 13-ը Վենետիկի հանձնաժողովի հերթական սեսիայի ընթացքում,
դրա ընթացքում կքննարկվի կարծում եմ կոմիտեում եւ կներկայացվի կառավարության նիստի քննարկմանը, ամեն դեպքում այո, գույքային դրության հիմքով նախաձեռնված կարգապահական վարույթները վերջնականապես քննվելու եւ լուծվելու են բարձրագույն դատական խորհրդի կողմից, այսինքն վարույթ հարուցող եւ իրականացնող մարմինը բացառապես կկհնը որոշում կայացնողը վերջնական բարձրագույն դատական խորհրդ։ Ես ուզում եմ ասեմ, այստեղ մի հատ նուրբ քաղաքական պահ կա, այսինքն մերձ քաղաքական պահ, որ հիմա կան այդպիսի հայտարարություններ, որ այ կառավարությունը հայտարարեց վետինգ վետինգ, հետո վետինգից հրաժարվեցին եւ այլն եւ այլն, մենք ուղղակի ուղղակի ասում ենք, քանի որ մենք հասկացանք այդ բառը ինչ որ ալերգիաներ է մեծ առաջացնում, մենք որոշեցինք բովանդակությունը մնա, վերնագիրը լինի ուրիշ, եւ տրամաբանությունը այն է, որ մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության դատավորի, պաշտոնյայի բարեվարկության բարեվարկությունը ստուգելու գործում մեխանիզմներ պետք է լինեն, եւ մենք այդ մեխանիզմները հետեւական քայլ առ քայլ իրականացնում ենք, ստեղծում ենք։ Ինձ համար հաջորդ հարցը հետեւյալն է, թե ինչ ազդեցություն կունենա այս ռազմավարությունը ազգային անվտանգության ծառայության գործունեության վրա որպես կառույց եւ որպես մարմին, ինչքանով նա կուժեղանա եւ ինչքանով կթուլանա, եւ այնորվա մեր քննարկման արդյունքում իմ եզրակացությունը միանշանակ էր, որ այս փոփոխություններով ազգային անվտանգության ծառայությունը միանշանակ դառնալու է շատ ավելի ուժեղ կառույց, շատ ավելի լուրջ գործառույթներով եւ շատ ավելի խորքային բովանդակային գործառույթներով, եւ ըստ էության պիտի դառնա մեր պետության անվտանգության ժողովրդի պետության անվտանգության ողնաշարը, եւ նույնն էլ ըստ էության վերաբերվում է ոստիկանությանը։ Իրականում այսպիսի բան կա, եւ գիտեմ, որ նաեւ կլինեն, որ այ թուլացնում են կառույցները եւ այլն եւ այլն, այնոր շատ մանրամասն են քննարկել, եւ մեր եզրակացությունն էնա, որ շատ լուրջ ուժեղանալու է այս կառույցը եւ շատ ավելի կարևոր լծակներ է ունենալու իրոք երկրի ազգային անվտանգությունը ապահովելու, սպասարկելու եւ սպառնալիքները կանխարգելելու վրա։ Մեր խոսակցությունը հենց հատկապես վերաբերվում էր դրան, որ առավել կարևոր է ազգային անվտանգության ծառայության գործառույթները կառուցել, գործունեությունը կառուցել այնպես, որ իր հիմնական անելիքը լինի ազգային անվտանգության համար առաջացող սպառնալիքները կանխարգելելը, ոչ թե դրանք տեղի ունենան եւ մենք արդյունավետ դրանք բացահայտենք, այլ այնպես անենք, որ դրանք ընդհանրապես տեղի չունենան, եւ դա շատ լայն եւ շատ լուրջ եւ շատ ժամանակակից եւ 21-րդ դարի մարտահրավերներին համապատասխանող կառույց պիտի լինի մեր տրամաբանությամբ, եւ ոչ մի կասկած չկա, որ այդ մեր առաջ դրված խնդիրը մենք կլուծենք, իսկ ոստիկանության պարագայում նույն խնդիրը դրվում է արդեն ներքին հասարակական անվտանգության տեսակետից, եւ ելի այդ քննարկման արդյունքում մենք եկանք այն համոզման, որ ոստիկանությունը նույնպես այս տրամաբանության մեջ բավականին ուժեղանալու է հանրային անվտանգությունը ապահովելու իմաստով։ Համեցեք, պան Գրիգորյան։ Շնորհակալություն, բարևարկության մասով նաև ոչ միայն մարմին, որը վերահսկի մնացածի բարևարկությունը, այլ կարևոր է, որ պետական ինստիտուտները նաև սկսեն իրենց բարևարկության կանոնները մշակելու մասով քայլեր ձեռնարկել, եւ այստեղ էլ է շատ կարևոր, որ ամեն մի ինստիտուտ իր պատկերացումներ ունենա իր ոլորտի բարևարկության մասով, եւ այստեղ եւս առաջընթաց ունենանք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Ավինյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Գրիգորյանի բարձրաձայնած հարցի կապակցությամբ կուզենայի տեղեկացնել, որ հանրային կառավարման բարեփոխումների շրջանակում 4 ուղություններից մեկը հենց հաշվետվողականության եւ բարեվարկության ուղությունն է, եւ ռազմավարությունները, որոնք արդեն իսկ այս պայդրությամբ մշակվում են, բաղական ներառական process-ը մասնակցում են տարբեր գերատեսչությունների աշխատակազմի ղեկավարներ, ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը, նախագահականի աշխատակազմի ղեկավարը, այսինքն այս պրոցեսը արդեն իսկ ընթանում է, ռազմավարությունները գրվում են, եւ 2020 թվականի առաջին երամսյակում մենք ունենալու ենք արդեն որոշակի նախնական ծրագիր, թե ինչպես ենք շարժվելու առաջ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, դուք եք ձայն ուզում։ Հա, շնորհակալություն, նույն բանն է ուզում արձանագրեմ, ինչ որ պարոնյան Ավինյանն ասեց, պարոն վարչապետ։
Լավ, խնդրեմ, պարոն Բադաս։ Կրկին լրացնելով, ամեն դեպքում մեր ռազմավարությունները որոշակի կարգավորումներ նախատեսված են, ճյուղային, հա, բոլոր մարմիններում վարքագծի կանոնների վերանայման, պատասխանատու բարեվարկության համար պատասխանատու մարմինների շրջանակի վերանայման, այդ մասով պարբերական աշխատանք անելու, այսինքն բոլոր մասերով նախատեսված է։ Շնորհակալ եմ, այլ համեցեք, պարոն Ցոլակ։ Վարչապետ, դուք նորացացիք ավելի ուժեղանալու մասին, ազգային անվտանգության մասով եմ ասում, դուք ճիշտ եք, են իմաստով, որ մենք ժամանակի ընթացքում տարբեր տարիների, տարբեր ժամանակների նույն ազգային անվտանգության համակարգում ստեղծվել են տնտեսական հանցագործությունների պայքարի վարչություններ, հանվել են այդ վարչությունները, նորից են եղել, ժամանակի հետ է խոսել այդ բանը, տարբեր ժամանակը ինչ պահանջներ եղել։ Հիմա հիմնական գործառույթները բոլորը գիտենք, որ հետախուզությունն ա գահետախուզությունը։ Եվ այսօր ամենակարևոր բաներից մեկը տերորիզմի դեմ պայքարը։ Սրանք հիմնական գործառույթներ են, որոնք իմչարած ձեզ ասեմ, այդ կոռուպցիոն բնույթի հանցագործությունների դեմ պայքարը այդ կան էլ իրանց սերդով չէ, հենց աշխատողների շատ հաջող։ Այդ կան էլ բան չի, որ իրանք շատ ուզում են, որ դա անեն։ Եվ տնտեսական հանցագործություններով զբաղվել ահաթին իրանց սպանը թեքում է։ Եվ պետք չի ծանրաբեռնել նաև, բաներ կա չեմ ասի լավ, պետք չի այդ բնագավառը, որ իրանց հետ լինի, սա ահաթին պետք հեռու լինի իրանցից։ Եվ բայց ստեղ մի նրբություն կա, տեսեք, անտիկոռուպցիոն հանձնաժողով, հիմա խոսք գնաց եմ մասին, որ քնչական մարմինը պետք է իր օպերատիվ ստորաբաժան ունենա, դա պարտ է։ Դա ստեղծել շատ պարտ է, որովհետև մասնագիտական հարց է սա։ Ստեղ արդեն օպերատիվ աշխատանքի բանը պետք է առընդհատ օգտագործվի եղածը։ Ոստիկանությունն ու ազգային անվտանգությունը երկուսը օպերատիվ աշխատանքի հետ փորձ ունեն եւ աշխատող ունեն եւ ամեն ինչ ունեն։ Հիմա սա նոր ստեղծել, այդ շատ պարտ երկարատև պրոցես է եւ դա կարող է մեզ ահաթին վնաստա։ Հարգավոր է օգտագործել իրանց ուժերը։ Դե դրա համար որոշել ենք, պարոն Ցոլակյան, որ 3 տարի իրենք այդ գործառույթը ազգային անվտանգությունը կոռուպցիոն մասով նաև կիրականացնի, զուգահեռ օպերատիվ գործունեությունը, միջև քնչական մարմիններում, հասկանալով, որ դա շատ բարդ խնդիր է, այստեղ տեխնիկական հարց կա լուծելու, կադրային հարց կա լուծելու, օրենսդրական հարց կա լուծելու, և դա մենք պետք է միանշանակ համաձայնեմ ձեզ հետ, և այն օրվա քննարկումը, որի մասին մենք ես հիշատակեցի, ամբողջ անցել է հենց ձեր ասացի տրամաբանությամբ, ձեր ասաց հարցերի ճշգրիտ, կետ-կետ եղել են այդ ամբողջ քննարկման տրամաբանության մեջ։ Ազգային անվտանգության ծառայության հետ կապված, քանի որ խնդիր է եղել և նաև այն պահին, երբ որ մեր կառավարությունը, նախորդ կառավարությունը, մեր առաջին կառավարությունը ձևավորվել է, այդ պահին եղել է այդ իրավիճակը, ազգային անվտանգության ծառայություն ունեցել է քնչական վարչություն, որը սահմանափակված չի եղել ըստ էության գործերի քննությամբ, և դրա համար մենք նայել ենք, ու քանի որ եղել է քաղաքական խնդիր կոռուպցիայի դեմ պայքարը ակտիվացնել, շեշտը դրվել ազգային անվտանգության ծառայության վրա, ինչը չի նշանակում, թե մյուս գործառույթները բան են արվել, մոռացության են տրվել։ Այս ընթացքում և լրտեսության գործեր են բացահայտվել, և Հայաստանի Հանրապետության և հետախուզությունը, և հակահետախուզությունը, և ռազմական հակահետախուզությունը շատ արդյունավետ աշխատում են։ Այլ բան, որ մենք մտածում ենք, որ այո, այդ գործառույթները ահաբեկչության դեմ պայքար, հակահետախուզությունը հաստատ, այստեղ հետախուզության հետ կապված է խնդիր կա, որովհետև էլ ինչպես առիթ ունեցել եմ ասելու, այն օրն էլ քննարկեցինք, ոնց որ թե այդ կարծիքը նույնիսկ այս կառուցակարգի դեպքում, թե հետախուզական ծառայությունը այնուամենայնիվ պետք է լինի առանձին, այդ կարծիքը դեռ շարունակում է գոյություն ունենալ, որովհետև գործառույթային իրոք որոշակի տարբերություններ կան, բայց հիմա այս պայմաններում մենք այդ հարցին նորից կվերադառնանք, հասկանալու համար, թե մենք գնում ենք այդ ճանապարհով, թե չենք գնում։ Համենայն դեպս սենց քայլ-քայլ որոշումներ կայացնելով կարծում եմ, խնդրեմ։ Հետախուզությունը մեծ երկրների պրերոգատիվան է, մենք այդ կան ֆինանսական միջոցներ չենք կարողանում։ Բայց չեք լսել, որ ես ասել եմ, որ մենք արդեն մեծ երկիր ենք։ Չէ, այդ բարդ բան է, գործ չունեք։ Այսօր դրա վարձ չի։
հարգելի գործընկերներ, կարծում եմ կարող ենք քվեարկության դնել հարցը։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են հարց համար 39, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։